Partes serious. Kontrome vor vek ropel orutsyan pargek ver nahatak hishatakneri. Nahatak neri hishatakneri. Harutyunyan Obaner Virayli. Grigoryan Artyom Artodin. Kontrome bolors miasin barsadzayn haymerov sksen duk el zer aotnerov masnakits yegek mer okyanisyan kart. Օրդյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հայր մեր որ երկինս ես Սուրբ Եգիցի անուն քո Եկեսե արքայություն քո Եգիցի կամ քո որպես երկինս ես երկրի ըսած մեր հանապազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողունք մերոց պարտաբանած Եվ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք Դավիթյանս ամեն։ Եվ եւս Պաղությանս հրավաճեսում ընդալգեցո եւ որ միար։ Օրդություն եւ փառք հոր եւ որդվո եւ օգուի սրբո, այժմ եւ միշտ եւ Հավիթյանս Հավիթենից ամեն։ Ապա եթե մեռանիցի բազում արդյուն սարնեմ, որ սիրես անձն յուր արձակես նա, և որ ատյած անձն յուր աշխարից այս մի, իկյան սնհավիտենականս պահեսես նա, եթե ոգսիս պաշտես ես կրիմ եկես է, և որ եսնեմ ան և պաշտոնյայն իմ եղիցի, եթե ոգսիս պաշտես է, պատպես ես նա հայրնի։ Երում
օրոցն հանգուցելով Քրիստոս Աստված արահանգիս եւ օրմություն եւ մեզ մեղավորած շնորհիա ստողություն հանցանած եւ եւս հանգուցյալս դրաղա Ջեսուս բաս հանգուցյալով փոսաղա Ջեսուսս բերքիչն մեր Քրիստոս Ձեզնոս անդարդարսն դասեսը եւս մեզ Քրիստոս է շնորհիա օրմության յուրով ամենագալ դեր Աստված մեր Գեծո եւ օրմիա Դեր որմիա, դեր որմիա, դեր որմիա, Քրիստոս որդի Աստուծո անօխակալ եւ բարեգութ, գթակ հարարճական սիրովտի հոգիս հանգուցյալ ծառայիս կոց, եւս առավել հիշյա դերս հոգիս, զորավարած եւ զինվորներին, որ կանկան արցախյան պատերազմի ընթացքում, Հիշյա հավուր մեծի Գալստյան արքայության քո արա արժանի ողորմության, քավության եւ փողության մեղած դասավորյալ պայծառացան Սուրբ Սկոաչոգոմյա դասուն զիդուեստեր եւ արարիչ ամենեցուն դատավոր կենթանյաց եւ մերելոց եւ քեզ վայելը փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտեւ հավիտյանը Սավիտենից ամեն Օրդյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եգիցի անուն քո, Եկեսե արքայություն քո, Եգիցի կանք քո, Որպես հերքինս է վերքի, Ըսած մեր հանապազոր, Տուր մեզ այսօր, Եվ քո մեզ վարտիս մեր, Որպես և մեկ թողունք մերոց վարտապանած, Եվ մի տանիր ընձ մեզի փորձություն, այլ փրկյալ մեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և պարտ հավիտյանս ամեն, հիշատակ նարդարոց օրհնությամբ Եգիցի ամեն, խունկ և աղոթք մեր հազարավոր զոհված նահատակների հիշատակին, խոնարհում նրանց հիշատակի առջև։